Թմրեցուցիչներու կանխարգելման եւ նախազգուշության հորիզոն գեցոնին գազագերբությամբ 3 շաբաթ 17 մարտին ազդագի Պյունիկ սրահի մեջ տեղի ունեցավ աշակերտական սեմինարը, որուն ընթացքին 4 մասնակիցներ աշակերտներուն խոսեցան թմրեցուցիչի կորզածության ժխտական հետևանքներուն մասին։ Այժմ մեր հյուրն է հորիզոն գեցոնի վարչության անդամ Շաղիկ Խուդավերդյան, որուն հետ պիտի զրուցենք սեմինարին եւ անոր ընթացքին արձարծված տարբեր հարցերու շուրջ։ Բարև Շաղիկ։ Բարև։ Սեմինարը ուրեմն գազագերբեցիկ աշակերտական մակարդակի վրա հայկական վարժարաններու աշակերտներու մասնակցությամբ ինչ նպատակ կհետավն դեր այս սեմինարը։ Սեմինարը հորիզոնի թմրամոլության կանխարգելման եւ նախազգուշական աշխատանքներու շարքին գարդես տարեկան ավանդության վերածված սեմինարն է, այսինքն 4-րդ տարին է, որ կգազմագերբենք սեմինարը եւ սեմինարը գխմփե բոլոր հայկական երկրորդական վարժարաններու 10-րդ դասարաններեն աշակերտներու ներկայացուցիչներ Սեմինարին արձականքը ընդհանրապես 4-րդ տարին լալով լավ է, աշակերտներու մոտ հաջողություն կգտնե եւ նաեւ գրթական պատասխանատուներու մոտ նաեւ լավ արձականք ստեղծե։ Սեմինարի նպատակը թմրամոլության եւ թմրեցուցիչներու ավերիչ աստեցություններու մասին ճշգրիտ դեղեցություններ փոխանցել է աշակերտներուն, բայց նաեւ առողջ վարվելագերբի, առողջ գենցաղի, որ թեկրումի գծով հմդություններ ունենալու անհրաժեշտության մասին նաև գիտելիքներ փոխանցել է։ Այսինքն աշակերտներու մոտ գիտելիքներու ամփարումը, գիտակցության գազմավորումը, առողջ վարվելագերբի ծանոթացումը եւ ընդհանրապես լավ սովորություններու որ թեկրումը կգազմեն սեմինարին հիմնական նպատակները։ Սեմինարին մասնակցող աշակերտներեն Ինչպիսի հետաքրքրական հարցումներ եղան ցեզի, ուղղվեցան ցեզի, ինչ կվերապերի թմրեցուցիչներու կորզածության։ Այսինքն ուղղակի հարցումներ հարցուցին, եթե թմրեցուցիչ կորզածենք ինչ կլա։ Հիմա գիտես Արմեն ընդհանրապես բադանիները, բադանի երիտասարդները ասենք, այս գծով բավական դեղեցություն ունին։ Հարցը երբեմն դեղեցություններու ճշգրտության կվերապերի։ Այսինքն սեմինարի ընթացքին իրենք շատ բան գիտեին, բայց այն բաժնով որ բժշկուհիմը ներկայացուց բժշկական ճշգրիտ դեղեցություններ, գիտական բացատրություններ, հոն գանտրատարնանք որ գարիկը գա միշտ վերանորոգելու այդ գիտելիքները, ուսումնասիրություններու արդյունքներ փոխանցելու, որովհետեւ աշակերտները այդ որի երևույթին ահավորության ավելի անդրադառնան։ Նորությունը ընդհանրապես սեմինարին ընթացքին այդ ցանկի հմդություններ գոչված բաժնին կվերապերի, ուր մենք աշակերտներուն կփոխանցենք գծանոթացնենք գիտելիքներու այս հմդություններուն գաբակցության որովհետեւ անդրադառնան որ ինչ տեսակի նկարակիրներ եւ ինչ տեսակի անհատականություններ ավելի հագամետ գտարցնեն զիրենք թմրամոլության եւ թմրեցուցիչներու կորզածության հոն է որ իրենք ավելի գեհետակրկրվին որտեղ այդ հմդություններու բաժինը այո ինչպես ներկայացվեցան հետաքրքրությունը ինչ եղավ ինչ չափի եղավ հետաքրքրությունը հետաքրքրությունը ընդհանրապես սեմինարին ընթացքին բավական բարձր մագարտակի էր բայց այդ բաժնին եւ հետակային ուրիշ բաժնի նաեւ որոնք անդրադառնամ քիչ հետ գեհետակրկրվին որ Ինչ կնշանակի ընկերներու կողմէ ժխտական աստեցություններու ենթակալալ, ինչ ցել է վատ ջնշումի ենթարկվել։ Գեհետակրկրվին որ արդյոք ինչպես ինքնավստահ լալի եւ ինքնահամարումի սկացում ունենալը, ինչպես գոժանտակ է քեզի, որտեւ երբեմն իրենք ուղագի գաբը չեն դեսներ, բայց եւ որ իրենք ցույց կուտաս որ եւ որ ցանկի մեջ ընդհանրապես ինքնավստահ ես, կարողություններուդ քիդագից ես եւ գրնաս շինիչ նպատակներ ունենալ ցանկիդ մեջ անպայմանորեն թմրամոլութենե բավական հերու մնալու ջամփուն վրա գլաս արդեն լավ Շաղիկ գամ ստեղծեցիք կամ իրենց կողմի եկավ հարցումը կամ նշումը թե ծխախոդի կորզածության եւ թմրեցուցիչի կորզածության միջև թե գսկսինք ծխախոդով օրինակի համար գրնալալ որ չբավականանանք չկոհանանք հասնենք հոն տեղահատ կամ թմրեցուցիչ այդ գաբերուն մասին այդ գաբերուն մասին արդեն մենք կխոսենք երբ որ գիտական բացատրությունը կդրվի գախյալության գախվածության եւ հոն բոլոր տեսակի մոլություններու հոգեբանական եւ ֆիզիկական գախվածություններու մասին արդեն կխոսենք եւ կստեղծենք գաբը վերադառնալով նույն այդ հագամելության, որ եթե ունիս նկարակրիտ մեջ այդ դգար կիձը, որ քեզ գախյալ գտարցնե որևէ նյութ է, հետևաբար հոնքու հարցը ծխախոդը կամ թմրեցուցիչը նաև վտանգ կսպառնա քեզի։ Հիմա այս բոլորը շատ լավ, որովհետև աշակերտները ավելի արթուն կբահեն եւ
իրազեկ կդարձնեն իրենց շրջաբադեն։ Բայց ինչ կվերապերի միջավայրին, որ թմրեցուցիչի կորձածողը գրնա միջավայրիմը զոհկացած լալ, ընտանեկան, ընկերային եւ այլն։ Եվ որ երկար հարադեվ տարմանումներու գենտարգվի գվերատարնա նույն միջավայրը սխալը հոն է դարձյալ հագամետ կլա կորձածելու։ Միջավայրը ինչպես պիտի փոխենք դուք իբրև մասնակիցներ եւ հարցին մեջ կորձալ աշխատողներ ավային աստին ինչպես կբացատրեք Ճիշտ հոնգը գայանա հորիզոն նման գետրոնիմը ամբողջական զունեություն այսինքն մենք գաշխատի ասարտության անիներու մոտ այս կարողական արշալներով եւ գպկիլակցունավորել պայթոնի զունեությունը հարցակ է մինչեւ մի ռզադեղին լա ասին ով դենք այնպես որ նա եթե տշապարտը մրգավին կոյություն անոնց ամբոլոր հանրը ավորե ակցությամբ դագավին շատ երկար է ջամպան ճիշտ է որ ընդհանրապես միջավայրը չոքներ թմրամախտ մնե չոքի գխն բայց մարտիկ դագավին գծեն որ իրեն հետևաբար շատ ճիշտ գտնես հարցը հորիզոնը իր ընդարձակ կորձունայության պետք է փոլվերը ներարե փոլոր դեսագի մդայնություններուն հասնի որովհետեւ գարելա այս հորի երևուսնապար թեմտնել եւ դալ ներարը թմրամոլ ուժման իշինիչ ծնտածի երբ որ իր միջավայր բարականերում մոլի որ ադիգա իր հերու աստղը բայց դուք իբրեմ կետներ գնեք որ միջավայրի խալ հասցողության հետևանքով սպես թույություն եւ այդ բուները բե ինչ ունին համար իր այս նույնին դերեգուլը մեն անգելը եւ ճշգրիտն է կե այս նյութը ինչպես չէ վերած փոքրիկեն ման ժխտական երևույթներու մասին պետք է խոսվի անօրգան խարքիլման միջոցներուն բայց գվերատարնանք ճիշտ նկարա բարոյական սկզբունքներ գերդելը ամենեն լավ կանխարկիլման միջոցը երևացվի իսկ հորիզոնի համար գա կանխասկուշությունը կանխարկիլումը բայց աստված մեր աստծետ թմրեցուցիչի մոլի հետ քո աշխատանքը հիմա ասիկա երկու դարբեր մարզեր են թմրեցուցիչի մոլիմը որ գուկա ցերկով եւ պատրաստակամություն կհայտնի ամբողջական կորզակցությամբ ցերպազադելու իր ախտեն ինչպես կընտունիկ ինչպես կաշխատի հորիզոն գետրոնը ունի իր պաշտոնեությունը որ գստանցնե բարական երբեմն անձը ինքը գամավոր ցևով գուկա երբեմն ընտանիքն է որ գտիմե որբեսի մեր օժանդակությունը գրնալալ որ դարման ընթացքի մեր քարոշչական աշխատանքները ավելի ժողովրդին սեփականությունը գտարնան այսինքն մարտիկ դեղյակ գլան թադրոնեն TV կլիպեն ուսուցչական սեմինարեն աշակերտական սեմինարեն բայց մենք հաջախագի դրությամբ նույնիսկ փանդերու մեջ թմրամոլներու հետ կորձունինք փանդային այցելությունները բժշկական միջամտությունները հոկեպանի հոկեպուժի ընկերային ծառայողի ծառայությունները երբեմն օրինական օժանդակություն իրավապանական օժանդակություն լիբանանյան այլ գազམ་ագերբություններու հետ կորձակցություն ոչ հայկական որոնք նաև թմրամոլության երևույթին հետ գսպաղին հոն անոնց հետ կորձակցիլ հայ թմրամոլներուն բուժման բոլոր հանգրվանները հոն նաև ապահովել հիվանդանոցներու հետ դասավորումներ գարկատություններ այս բոլորը դեղի ունենան եւ այս բոլորը մեծ մարտուժի գարոդին մեծ նյութականի գարոդին եւ հետեւողականության գարոդին իսկ վերջին հարցումը կվերապերի քո անձնական տեսակետիդ թմրեցուցիչի մոլիմը գրնա բուժվել անպայմանորեն Ինչ պետք է անե որ բուժվի բժշկականեն յետ գա հոգեբանական եւ ընկերային թարմանումը որ քիչ ավելի երկար ժամանակի գարոդի բայց եթե հոն լա ճիշտ միջամտություն ճիշտ հոգեբանի միջամտություն ընկերային ծառայողի միջամտություն եւ թարմանումի գետրոնի մեջ հետեւողականությունը տմրամոլին եւ անգեյետ ընկերային շրջանակ երբ որ վերադառնա եթե ընկերային ծառայողը հետևի որ այս անձը գարենա շինի ծևով իր կյանքը շարունակել անպայմանորեն որ կբուժվի եւ օրինակներ ունենք շատ լավ շնորհակալություն Շաղիկ Քյուրավետյան հորիզոն գետրոնի վարչության անդամ շնորհակալություն քեզի